Համագումարի հարգելի մասնակիցներ, հարգելի հայրենակիցներ եւ հարգելի պարոն Ուրիխանյան, պարոն Արսականյան, շնորհակալ եմ հրավերի համար եւ նախ եւ առաջ խոսքս ելույթը սկսելը ուզում եմ նշել, որ Հայաստանում օրհասական պայն կա մի շարք տարբեր պայքարելու առիթներ եւ հարցեր, որոնցից մեկը օրինակ պարոն Ուրիխանյանի երկար եւ հետեւողական պայքարից մեկն էր, երբ նա հարցնում էր թե ուր է զինվորի հիմնադրամի գումարները, ու անպայման ուզում եմ օգտվելով առիթից այսօր անպայման շեշտել այդ հարցը։ Հարգելի պարոն Ուրիխանյան, գումարները չգիտեմ ով էր, բայց այն հարցը, ում դուք ուղում եք, բոլորս մենք արդեն գիտենք ուր են։ Նրանք մեղադրվում են պետական ծանր հանցագործության մեջ։ Շնորհակալ եմ ձեզ ձեր հետևողական պայքարի համար։ Շարունակելով ելույթը ուզում եմ ասել, շատ հաճախ բազմիցս նշում եմ, որ պարտադիր պատվաստում հասկացուն ինքնին այդպիսին գոյություն չունի, որովհետև պատվաստում են պատվաստանյութով, սակայն այն պատվաստանյութերը, որոնք չեն անցել լիարժեք փորձաշրջան, չեն կարող համարվել պատվաստանյութ, այսինքն մարդկանց ոչ թե պատվաստում են, այ օգտագործում են բժշկական փորձարկումների մեջ, ներգրավում են մեր քաղաքացիներին եւ դրանով իսկ վտանգում են մարդկանց կյանքն ու առողջությունը։ Նաև պայքարի կարևորագույն ճյուղերից է Հայաստանում ամսական երկու անգամ վճարովի փշրը տեստավորումը, որը մեր ջանքերի շնորհիվ վերջերս բացահայտվեց։ Հայաստան ընդամենը 2000 դրամ ներմուծվող տեստավորման այդ հումքը Հայաստանի քաղաքացիների վրա, դա կարելի է մեղմասել, թալանում են քաղաքացիներին 15000 դրամով։ Պայքարից հետո, շեշտում եմ, երկու օրվա ընթացքում կախարդական ձևով դարձավ 7000 դրամ։ Եվ այստեղից կարելի է հետևել, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները թալանվել են եւ մինչ օրս թալանվում են։ Ուստի խնդրում եմ բոլորին, այդ թվում նաեւ Ալիանս կուսակցությանը, հարգարժան նախագահությանը, որպիսի նույն այդ տեմպերով, ինչպես պայքարել են երկրում ծառացած բոլոր խնդիրների հարցերում, պայքարեն նաեւ այս կարևորագույն հարցում, որովհետեւ քաղաքացիները կանգնել են իրենց խնդիրների հետ մենակ, չէ, ոչ մի տեսակի աջակցություն, ոչ մի տեսակի 0 աջակցություն, թե իշխանությունների կողմից, թե ներկայիս խորհրդարանում չակերտավոր ընդդիմության կողմից։ Ուզում եմ նախ եւ առաջ եւս մեկ փաստի անդրադառնալ, Հայաստանում բարձր գործազրկություն ունեցող ցուցանիշներով Հայաստանի քաղաքացուն սպառնում են աշխատանքից ազատելով, դա այն դեպքում, երբ ձևականորեն բոլորիս աշկերին, ժողովրդի լեզվով ասած, թող են փչում, թե մտածում են մեր մասին։ Մեր մասին մտածողը մեզ չի սպառնում աշխատանքից ազատելու, մեզ չի սպառնում մեզ հանապազորյա հաց վաստակելու հնարավորությունից զրկելու։ Ուստի գալով այս համագումարին, պիտի շեշտեմ, որ բազմաթիվ անգամ եմ եկել Ալիանս կուսակցության համագումարների, եւ ես վստահորեն գալիս եմ այստեղ տեսնելու այն մարդկանց, այն գաղափարակից ընկերներին, որոնք հետևողական պայքարի արդյունքում ապացուցել են եւ ինձ, եւ բազմաթիվ մեր հայ ժողովրդին, որ իրենք կարող են բազմաթիվ մեր երկրում առաջացած պրոբլեմներին տալ լուծում, որի համար եւս մեկ անգամ հայտնում եմ իմ խորին շնորհակալությունը։ Շնորհակալություն եւս մեկ անգամ եւ առողջություն բոլորին։